Free News-ի եթերում աշխարհի եւ Հայաստանի իրադարձությունները կրկին կլինեն իմ եւ Արման Ավագյանի քննարկման առարկա, այսինքն հասկացաք, որ Երևան-Փարիզ հերթական միացումն է։ Բարև Արման ջան։ Ողջույն Գագիկ ջան, ինչպես եք դուք, ինչպես է Երևանը։ Դե լավ, իհարկե Սուրենյանը լավ բաներ չի խոստանում այս առաջիկա մի քանի օրերին, բայց դե արդեն սովոր ենք էլի դրան։ Հետ էլ կհաղթահարենք։ Իրամիստ է, կամաց կտականա համոզված եմ։ Դե տես հետաքրքիր բան է, չէ՞, ցուրտը գալիս է, բայց ցուրտ երկրից նաև մեսիջներն են գալիս։ Այո, բավականին ցուրտ մեսիջներ։ Ցուրտ, սառը մեսիջներ, որ իրանց թվում է, թե այդ սառը մեսիջները հեսա մեզ մոտ սարսափ են առաջացնելու, վայվույ են առաջացնելու, բայց այդպես էլ այդ մարդիկ չհասկացան, էլի, որ այդ իրանց խոսակցությունները, այդ իրանց գազի մասին, մյուս բաների մասին, ընդ որում, դե գիտես, խոսքը Մաշա Զախարովայի մասին է, որ իրան արդեն այնքան էր կորցրել, որ իր այդ եթերում կչկչում էր Հայաստանի շուրջ ինչ-որ թեմաների մասին խոսալուց, ու անմիջապես բնականաբար, որտեղ մեթոդիչկեն, ինչպես դու ես սիրում ասել, վերևից իջացված է, առաջի բանը, որ խոսում եք գազի գնի մասին։ Բա դու գիտեք չէ, որ Հայաստանին տրվող գազի գինը 177.5 դոլար է, իսկ Եվրոպային ասելա թե Արմանին տրվող գազը 600 դոլար է։ Այստեղ մի հատ հարց է իմ մոտ առաջանում։ Լսի, Եվրոպայի որ երկիրն է հիմա Ռուսաստանից գազ ստանում։ Ես ինչքան գիտեմ Հունգարիան ու իրավունք ունի գոյություն ունենալու, որովհետև պատասխանը շատ պարզ է։ Ոչ մեկ Հունգարիայի շուրջ հետաքրքիր տրակտացիաներ են հիմա գնում, որտեղ բացահայտվեց, թե ինչպես է Հունգարիայի արտգործնախարարությունը ինֆորմացիաներ փոխանցում ռուսական արտգործնախարարին, ընդ որում մոտավորապես այս վիճակով, չէ՞։ Այսօր էքուց վիճակում է, հա, ըստ բանի բացառության կարգով, բայց այդ ամբողջին փորձենք մենք հետ գնալ եւ նայել մի քիչ ավելի լայն իմաստով եւ խոսենք մի փոքրիկ պատմական ակնարկ, որովհետև պատմությունը շատ հաճախ կրկնվելու այսպեսի վատ սովորություն ունի։ Այո, եւ ես համոզված եմ այս պարագայում, որի մասին հիմա խոսեմ, դա եւս լինելու է, որովհետև այն ժամանակ, երբ որ օրինակ կլինի բանը, ինչպես օրինակ Ստալինից հետո ոչ մեկ չէր մտածում նույնիսկ Բերիան, որ Խրուշչովը կարող էր գալ եւ երբ որ Խրուշչովը եկավ եւ գնաց այդ դեստալինիզացիայի այդ ամբողջ ժամանակահատվածը, ես համոզված եմ, որ պատմությունը կկրկնվի եւ այդ դեպուտինիզացիայի բոլոր այդ ակցիայի շրջանակներում այդ բոլոր Մարիա Զախարովայա, այդ բոլոր այդ պրոպագանդիստական այդ բոլորը sense միասին մի դռնով սկսելու են ասենք ի հայտ գալ նրանց իրականությունը, հետո մեզ մոտ էլ շատ հետաքրքիր բաներ ի հայտ կգան ըստ այդմ, որովհետև այդ դեպուտինիզացիան ինքը մի ախտ է, որը պատել է բոլոր պուտինիստական այդ բանով, այսպես ասենք, աշխարհի մեջ ընդգրկված կամա թե ակամա հաճախ հանցագործ եղանակով, որովհետև դու մի շատ լավ բառ Արման ջան կոչվում է պրոռուսական, այսինքն աբսուրդի ժանրից է, չէ՞, Հունգարիայի ղեկավարը պրոռուսական, Սլովակիայի ղեկավարը պրոռուսական, հիմա այս նույն Զախարովը հումոր եմ անում էլի, այս նույն Զախարովը խոսում էր Հայաստանի պրոռուսական ուժերի մասին, անհանգստություն էր հայտնում ու ասում էր, եթե Հայաստանը դեմոկրատական երկիր է, ժողովրդավարական երկիր է, ուրեմն Հայաստանում պետք է պրոռուսական ուժերին թույլատրվի լիքը բաներ։ Այո, որովհետև իրենք շատ հետաքրքիր է, որտեղ իրենց խոսույթի մեկնաբանությունը շատ լավ պասերով գալիս է վիշապի մի գլուխ Քոչարյանին, հա, որի
երեք որի հերթական քաղաքական փակագծերում բոցներ, հա, որտեղ նա չզլացավ այդ վախը վերածելու Արմագեդոնի, որտեղ նա չզլացավ հասկացնելու, որ մի այսպեսի մեզ սպասվում է մի արտառոց, մի իրադարձություն, եւ դա ես համարում եմ շատ հետաքրքիր էր, օրինակ երեսպաշտության մասին խոսելուց մենք կարող ենք դասընթացներ վերցնել նմանատիպ հարցազրույցների ժամանակ, երբ որ մի հատ շատ հետաքրքիր բան է նկատել, երբ որ նա մատնանշում է իր հարցազրույցում, որ օրինակ մենք այսօր Ռուսաստանի հետ փող ենք ուզում աշխատել, ինչու եք դուք ուզում մենք փող չաշխատենք, ու խոսում է իր կուսակցության եւ այդ դաշնակցության, ինքը դաշնակցության լիդերն է, չէ, նաեւ իրենց գուրուն է այսօր, այդ մի կուսակցություն, որ իրենց ամենօրյա խոսույթի մեջ կիրառում են դուք որ կրամոլ եք, դուք ուզում եք փող աշխատել, դրա համար Արցախը, դրա համար գնում հասնում են մինչև 1800-ական թվականներ, հետ են գալիս 1915, այդ բոլոր այդ ամբողջը խառնում են, որպեսզի գալ մի սիտուացիայի, որտեղ ասենք, որ դե Ռուսաստանը լավն է, չեն կարող դա ասել, հիմա ասում ենք Ռուսաստանը ջղային ձաձայ է հիմա, մի խոսքով այդ խոսույթի մեջ տեղավորվելով, բայց եկեք մի պա նայենք էլի, հիմա հակառակ կողմը, ես եկեք մեզ փորձեմ մի ուրիշ տեսքով նայել, օրինակ հակառակ կողմը, օրինակ ժողովուրդ պատկերացնում եք, որ օրինակ Եվրոպամետ ուժերը, ինչ ռուսները էլի մի փորձենք դա անալիզ անել, նրանք կանգնեն եւ կամ արևմտյան ուժերը եւ ասեն լավ, դե դեպքում եթե դուք որոշել եք գնաք եւ ձեզ կորստի մատնեք ինչպես որ Պուտինյան Ռուսաստանն է դեր գուլայ պոլյում բոյեր գրողներ տալիս ապարդյուն մենք էլ որոշում ենք այդ դեպքում մյուս օր առավոտյան ձեզ անջատում ենք վիզայի համակարգից, Mastercard համակարգից եւ այսպես շարունակ արևմտյան բոլոր համակարգերից ձեզ անջատում ենք ու դուք կարող եք շատ լավ ստեղծել օրինակ տենց քարտերի լոկալ համակարգ, շարունակել շփվել Ռուսաստանի, Հյուսիսային Կորեայի, սեփական մեսենջերներ կստեղծեք, ոնց որ ռուսական մաքսնա։ Օրինակ ժողովուրդ եկեք շատ հանգիստ ասենք, ի հակառակն այն ձայն չհավաքող գուրուի, որ այսպես թե այնպես բոլորը հասկանում են ձայն չհավաքում, հիմա կանադառնանք այն վիշապի այն մյուս գլուխներին, որոնք արդեն դիսկվալիֆիկացված են վերջի տվյալներով։ Հիմա իրենք ինչ պատասխան օրինակ պետք է տային այն երիտասարդներին, որոնք պետք է իմանան, որ այն օրը, մյուս օրը առավոտյան, երբ որ մենք կհայտնվենք պրոռուսական դաշտում, բացի նրանից, որ այս ուժերը դե կտեսնենք ոնց են արելու, որ Ադրբեջանի հետ կռիվ բզբզան, այդ ոնց կսկսվի այդ գործընթացը, բայց իմացեք Telegram, Instagram, WhatsApp, Facebook, այդ հիմիկվանից համարեք, որ պատմության գիրքն է ասում, ինտերնետ չունեք, ունենալու եք մաքսիմում Yandex.ru, Max.ru, Putin.ru, Kocharian.ru ու նմանատիպ.ru էր ու դա վերջանալու է հիմա լավ այնտեղ մոռանանք որ Nvidia-ն ասում է դե թաթիկով այնտեղ մոռանանք որ մնացած բոլորը ասում են ասենք այս trip-ը որի համար օրինակ միջին ասենք Ղազախստան հիմա տեսանք հա միջին Ասիայի երկրներն են եկել շահագրգռված աղբեր ոնց անենք մենք էլ մասնակցենք դրան որովհետև մարդիկ հասկանում են եթե Միացյալ Նահանգները եկել են այստեղ եւ այստեղ գործառույթներ են առաջ գնում, այստեղ հաստատ կան օգուտներ, կան շահեր, որոնք կարելի է վերաբաշխել եւ ընդհանրապես ուրիշ ձև նայել, որովհետեւ նույնիսկ այդ երկրները, որոնք անմիջապես սահման ունեն Ղազախստանի դեպքում, հա, անմիջական սահման ունեն Ռուսաստանի հետ, նրանք այսօր 1 ժամ շուտ, 1 րոպե շուտ փորձում են ձերբազատվել այդ կախված վիճակներից, բայց այդ արանքում չմոռանանք էլի Ժոմարտ Կասաևը երբ որ ընդունում էր ռուսական դելեգացիան, ինչպես նա մեկ էլ որոշեց խոսալ ղազախերեն, հա, այնտեղ բոլորը խառնվեցին իրար։ Հա, Տոկաևը, հա, Ժոմարտ Տոկաև, հա, ես ուրիշ բառ ասի, չգիտեմ։ Մի խոսքով ուզեմ ասել, կլինի ոչինչ։ Դու հա, դեռ համարենք, որ ինքը միջազգային լուրջ խաղացող չի, որի ազգանունը տենց անգիր կարող ենք հիշել ամեն պահի, չնայած որ Ղազախստանը շատ մեծ դեր ունի եւ ես ողջունում եմ նմանատիպ երկիր, որ իր մեջ ուժ է գտնում փնտրելու անկախությունը, որովհետեւ ունի ռեսուրսները դրան հասնելու եւ դեմոկրատիան նաև դրա համար է, որպեսզի ժողովուրդները կարողան ինքնորոշվել, բայց ասել կուզի եւ ես խոսքը փոխանցեմ քեզ Գագիկ ջան, այս վախի մթնոլորտը մեր համար շատ սпасելի է, բայց մենք պետք է նաև շատ հանգիստ կերպով մի հատ անալիզ անենք, էլի, մի րոպե ժողովուրդ,
Արդյոք Ռուսաստանը, որ գնալով ավելի քիչ գազի հաճախորդներ ունի, ձեռք է տալու իրան մեզ գազ չտալ։ B. Արդյոք Ռուսաստանը, որ գնալով ավելի քիչ լավ գներով, որակյալ սնունդի եւ ոչ միայն ապրանքներ ունի, որ ամեն տեղից իրեն գալիս է, որ իրեն թույլ տա, որ մեզանից զրկվի։ B. ԵԱՏՄ, բարև ձեզ, ԵԱՏՄ ինչպես է, քանի միլիարդ դոլարներ են այստեղ պատտվում եւ գնում ուրիշ երկրներ, եւ քանի միլիարդ դոլարի ապրանքաշրջանառություն կա, որը արևմտյան սանկցիաներից խուսափելով օգնում է Ռուսաստանին եւ Հայաստանի վերարտահանումը, որտեղից Հայաստանը ոչ մի բան չի ստանում, հա, այդ ամպագորգոր միլիարդները, որ տենց ասվում են, դրանք ցիրկուլյացիոն հաշվարկներ են, որոնք միջնորդական տոկոսներ են։ Այո, տոկոսներ, որոնք Հայաստանին peanuts, ոնց որ ամերիկացիք են ասում, փող չեն բերում։ Դրանք այդ մի համակարգի մեջ, այսինքն եթե այսօր մենք շատ հանգիստ կերպով ոտքներս հողին դրած ասում ենք, դե մենք էլ դուրս կգանք հապկից, այնա մի հատ փորձենք խոսել հապկից։ Օրինակ Ռուսաստանը առողջիրիգուն փորձում է ասել, որ հա, տեսեք բանը ՆԱՏՕ-ն ինչպիսի վատ կառույց է։ Ժողովուրդ, մեր դուրս գալու մյուս օր առավոտյան CNN-ով հաղորդել են, թե հապկը ինչպես մահացավ, որովհետև վերջի վերջո դա մի կառույց է, որը պուտինիզմի կառույցն է եւ որը հերթական ձևով Կուպյանսկին հասած մատույցներից առաջ չընթացող բանակի նման խարխլվելուց 10 պակաս է։ Այդ հապկի հետ։ Իդեպ Արման ջան, ԵԱՏՄ-ն ասացինք էլի, հիմա ԵԱՏՄ-ն մեզ լավ մտածենք, վերջի վերջո այնպես չի, որ մեզ ավելի ձեռնտու է, քան Ռուսաստանին։ Իդեպ նույն հապկի մասին խոսույթը ես շարունակեմ, հայտնի Փաշինյան-Պուտին այդ զրույցից հետո աշխարհում բազմաթիվ հրապարակումներ եղան, որ ասում էին, որ այս խոսույթը Հայաստանի նաև հապկի մահն էր։ Եվ դա փաստացի որը մենք դեռ ռեալ հողի վրա չեն գրանցել, ինչպես որ նրանք չեն գրանցել գազի 170-ից 600 դոլար անցկացնելը, որը ես համարում եմ ոչ թե էմոցիոնալապես, տնտեսապես, այսպես ասենք, հիմարություն, որովհետև այնպես չի, որ մենք գազ չեն գտնելու։ Ընդ որում ռուսները ծափահարում էին Իրան, Միացյալ Նահանգներ, Իսրայել, այս թնջուկին, որովհետև նավթի գները կտրուկ բարձրացել էին, բայց ընդամենը Թրամփի մի հայտարարությունից հետո, որ 2 շաբաթով հետաձգում ենք, Օրմուզը կբացվի 2 շաբաթով նավերը կսկսեն գնալ գալ, նավթի գինը, բարելի գինը ընկավ մինչև, վերջի անգամ որ նայել եմ, հիմա այս պահին միգուցե ավելի շատ է իջել, իջա մինչև 90 դոլարի։ Այո, որովհետև հրադադար, երբ որ մենք ասում ենք, դա նկատի ունենք հրադադարի շուրջ բանակցություններ, հրադադարից հետ գալ պատերազմ, դա արդեն մի ուրիշ բան է, հա, որովհետև սա պետք է մենք ողջունենք, այսպես թե այնպես, Գագիկ ջան, ես օրինակ շատ ուրախ եմ, ողջունում եմ սա, չնայած որ կան վախեր, բայց միևնույն ժամանակ ես չեմ հավատում, որ Իսրայելը տվյալ պարագայում պետք է էլի նորից բզբզա, կոպիտ ասած, որ նորից վերականգնվեն մարտական գործողություններ Իրանում, չնայած որ նա Նետանյահուն ավելի քան մեծ ռիսկերի տակ է հաշվի առնելով իր, այսպես ասենք, շատ փխրուն քաղաքական իրավիճակը, որը կախված է նացիոնալիստների իրեն ուղված, այսպես ասենք, օգնությունից կամ ոչ, իսկ նացիոնալիստները այսպես թե այնպես պատերազմը, նա պատերազմի մարդիկ են, որոնք ուզում են ավարտին հասցնել ինչ-որ մի գործ, սակայն Թրամփը այստեղ գտնվեց շատ ավելի խելամիտ տվյալ պարագայում, եթե կարող ենք խելամտության մասին խոսել, որտեղ ըստ իս այդ ամբողջ օպերացիան այսպես թե այնպես մի քիչ շատ էր Նետանյահուի կողմից հրահրված նաև օգուտ Նետանյահուին։ Այո, բնականաբար, բայց հաշվարկը այստեղ մի քիչ այնքան էլ լավը չէր, որովհետև պարսիկ ժողովուրդը կատակ ժողովուրդ չէ, նա դիմադրողականություն է ցուցաբերել եւ այսօր հաշվի են նստում նրա հետ եւ ես շատ կուզեի որ այդ հաշվի նստելը լիներ, ասենք արդյունքներ լինեն ընտրություններ կամ ռեժիմի փոփոխություն հանգիստ խաղաղ ճանապարհով կամ այնպես մի խոսքով ինչպես որ ժողովուրդը կլինի, վերջի վերջո զոհեր չլինեն, որ եւ այսպես թե այնպես Պուտինն էլ թող շատ ուրախանա, որտեղ բենզինը նորից
անկում կապրի եւ նորից կիջնի ուզում ասեմ այնպես չի որ այդ գազը բանը է գիտես այնքան հաճախորդ ուներ որ չգիտեր ում տար որ Հայաստանին էլ ուզենան թանկացնեն իդեպ Քոչարյանի այդ քո նշած այդ ոդքասթա չէ ոնց որ այդպես է անունը ինքը տենց այդպես փորձում է տենց երիտասարդ Երևալ մոտարապես այդ կոնտեքստում աղջիկների հետ տենց հանգիստ հյուրանոցում խոսում ենք արդեն մեկ շաբաթ պատրաստված ծանված բոլոր նյութերը տենց հատուկ որը հանկարծ ավելորդ բան չխոսանք հանկարծ բանը սուր հարց չհնչի հանկարծ բայց իրենք շատ լուրջ արթնանում են հենց Պուտինի հետևից եկող այդ հաղորդաշարերի ֆոնի վրա որտեղ գալիս է ինքը շատ ուժեղ է այդ վախացնելով այն որ մենք դուք պատկերացնում եք թե նորվեգական իշխանների ֆոնի վրա կարելի ասել դե իրենք ամեն ինչը պետք է այդպես ինստրումենտալ ինչպես են ասում օգտագործել որպեսզի կարողանալ գոյատևել որտեղ իրենք շատ լավ հասկացան նաև որ Տաշիշ Սամոն որպես այդպեսին դիսկվալիֆիկացվեց ոնց որ օլիմպիական խաղերում դիսկվալիֆիկացվում են օրինակ որակազրկման մասին է խոսքը որակազրկվեց այո որակազրկվելու էլ ինչ գույնի է լինում երբ որ հասկացանք որ համար առաջինը իր եղբոր տղան է երեխան որը ինչպես գիտենք բոլորս ինքան է սիրում իր հայրենիքը իր եղբայրների եւ մորաքրոջ տղաների հետ որ բոլորը որոշել են այսպես թե այնպես չծառայել Հայաստանի բանակում դե քանի որ սեփական կյանքը շատ թանկ է բնականաբար չի կարելի վտանգել ես ուրիշ բան հիշեցնեմ Քոչարյանի այդ ոդքասթից մոտավորապես իր ասածը էս էր որ հունիսի 7-ին ժողովուրդը պետք է ընտրություն կատարի պրոռուսական եւ ոչ պրոռուսական ապագայի միջև հասկանում ես այդ ինչ անշանակ աղետից եւ իրեն Ռուսաստանը թույլ է տալիս փող աշխատել կամ նա հայտնվում է անդունդում բայց Արման ջան որ կարող են գոյություն ունենալ մեծ տիրությունների արանքում ես չեմ հասկանում մի բան պետական քաղաքական գործիչը թեկուզ նախկին իշխանավորը Ես կասեմ հատկապես նախկին երբ որ խոսում է երկրի ապագայի շուրջ որը կառուցվում է ասենք կոնկրետ Ռուսաստանի չգիտեմ ոնց ասեմ բուրգի վրա կամ բուրգի ստորոտում ինձ համար անհասկանալի է այսինքն ոնց թե բա քո հայրենիքը բա հայրենիքից եք խոսում փրկում եք Հայաստանը բոլորը փրկիչներ են չէ բոլորը ասում են Հայաստանը այս վիճակից դուրս բերել այսինքն Հայաստանը այսօր այս վիճակից ինքը շատ վատ վիճակում է չէ Հայաստանը ինչ որ այնքան վատ է որ հարյուրավոր մանկապարտեզներ դպրոցներ է կառուցում հետո ավելի է վատանում վիճակը սկսում է ասֆալտապատել ամբողջ երկիրը հետո դրանից հետո էլ ավելի է վատանում վիճակը համաշխարհային խաղացողները ուզում են մտնել Հայաստան հայկական բիզնես ընդհանրապես Հայաստան հայկական հողի վրա դե շատ վատ վիճակ է դրա համար պետքա փրկել հունիսի 7-ին Հայաստանը տանել այն երկնագույն սկուտերի վրա մատուցել համապատասխան մարդուն Եվ այդ դիսկուրսը էլ այլևս լսելի չէ այստեղ հարցը ոչ թե նաև որ հայ ժողովուրդը շատ լավ հասկացել է որ ռուսները ընդամենը իրեն դավաճանել են հայ ժողովուրդը շատ լավ հասկացել է որ Եվ ավելի գնալով ավելի լավ հասկանում է որ Ղարաբաղյան կոնֆլիկտը օգտագործվում է Ռուսաստանի կողմից ոչ թե իշա հայերի այլ ընդհանրապես իշա Ռուսաստանի դոմինացիայի Կովկասում եւ այդ դոմինացիան Կովկասում երկու երկրներ որտեղ Վրաստանին լծակները այլ են հա մեր եւ Ադրբեջանի դեպքում լծակը շատ པարզ է կոնֆլիկտայնությունն է եւ այդ բոլորը հասկանում են որ այդ կոնֆլիկտայնության եզրը պետք է այսպես թե այնպես չլիներ բոլորը շատ լավ հասկանում են որ այդ նոյեմբերի 9-ին գալը շատ հետաքրքիր ձևով գանք նոյեմբերի 9-ին բայց Լաչինի միջանցքից չխոսենք այսպես երեսպաշտական ինչպես ասեմ մի ծրագրեր որոնք մի մոտ տպավորություն է որ նույնիսկ իրենք էլ չեն հավատում բաները իհարկե խոսույթը ժողովուրդը վերջի վերջո տեսնում է թե ինչպես են այսօր բոլոր
խելացի, լավ մինիմում խելք ունեցող երկրները, ժողովուրդները փորձում են Ռուսաստանի կախվածություն ասեմ, ազդեցություն ասեմ, ձերբազատվել, նույնիսկ եթե դա օրինակ ինչպես Գերմանիայի վրա, լսի Գերմանիան գազի վրա հիմնված պետություն ստոպ տվեց գազի ներմուծումը Ռուսաստանից եւ սկսեց հեղուկ գազ գնել ավելի թանկ Միացյալ Նահանգներից։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Մենք ունենք մի երկիր, որը սովոր չէ, տեսեք, որ դոմինացիա է հաստատում եւ այսօր իր գլխավոր այդ ներկայացուցիչի միջոցով, որը Քոչարյան Ռոբերտն է, որ կարա լիներ, ասենք Պեսկով Վլադիմիր, ասենք նույն մարդն է, էլի դեռ հայության բան չեմ տեսնում, հայկական շահի վախեցնելու այդպես եւ բերելու, որ դուք հասկանում եք, դուք ինչ եք անում, դուք ուզում եք լիաթոք շնչել, երբ որ ձեր թոքերը ընդհանրապես միմիայն պետք է կապված լինեն ռուսական, այդպես ասենք, ռուբիլնիկների հետ, որոնք նրանք պետք է երբ ուզեն միացնեն, երբ ուզեն անջատեն, այսպես չի եւ մարդիկ արդեն ապրում են 21-րդ դարին, եթե ինտերնետ իրենց մոտ անջատված է, մեզ մոտ գործում է ազատ եւ մարդիկ ինֆորմացվում են ազատ, երիտասարդները ինֆորմացվում են ազատ, նրանք չեն ուզում անել այդ ընտրությունը, ինչպես նաեւ մեր այսօրվա ղեկավարությունը դե ֆակտո, այստեղ խնդիր չկա, խոսենք փաստերով, այսօրվա մեր կառավարությունը ամենապրոռուսական, ամենապրոեվրոպական, ամենապրոամերիկյան ղեկավարությունն է, որը հիմնական այսպես ասենք գործող իրեն իր որի հիմքում ընկած է Հայաստանի Հանրապետության օգուտը, շահը, գերակա շահը, իր ժողովրդի շահը, այն մարդ ինչպես որ պետք է լինի բոլոր նորմալ պետություններում։ Հիմա մենք ինչ են այդ ուժերը ուզում մեզ փաղագծերում կռվածնել ռուսների հետ։ Ինչի են ուզում կռվածնել ռուսների հետ։ Մենք ոչ մեկը չենք ուզում, բայց եթե իմանանք, որ հասկանում եք, նրանք այսպիսի վախեցնող միջոցներ են կիրառում, մենք պատերազմը, որ շատ հնարավոր է, հա, որի մասին խոսում է ներկայիս ղեկավարությունը, որովհետև այլևս ժամանակ չկա ընկնելու այդ թնջուկի մեջ։ Ես մերթ նույնիսկ ասում եմ, որ դա մի քիչ շատ այսպես ասենք, հա, շատ կոշտ բան է, հա, ասելու, եթե չեք ուզում, ապա պատերազմ է լինելու, բայց միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ դիմացում կան ուժեր, որոնք ընդամենը եկել են սրբագրելու այս հաստատված խաղաղությունը, սրբագրելու Հայաստանը վերջապես դնելու միջազգային, այսպես ասենք, կառուցվածքների բոլոր այդ ուղիների մեջ եւ դրանց մեջ չբացառել Ռուսաստանին եւ Ռուսաստանը իր ոճով մեզ փորձում է բոլորից կտրել, վախեցնել, մեզ ասել, որ Ռոսկոմ, Նadzor, ամենաուժեղը դա ինքնաթիռներ։ Այդ թող անջատ են, բայց ռուսները էլ տեղ չունեն թռնելու, էլ ոնց են գնալու, Դուբայներ։ Մի ուղղություն է մնացել, լավ երկու ուղղություն։ Մեկը կենտրոնական Ասիա, մեկը հարավային Կովկաս։ Էլ ուրիշ դու հասկանում ես, որ ռուս ժողովուրդը երեխաները այսօր նույնիսկ դիմում են կառավարությանը, ասում են ես իմ YouTube-յան ալիքը չեմ կարողանում օգտագործել։ Կլինի դուք ձեզ բլոկեք, ինձ ազատեք։ Եվ դուք ուզում եք ռուս ժողովրդին նաև այդ բանը բաց թողեք, որ նրանք չկարողանան նաև Հայաստան թռնել, մտածելով, որ մեր Ռուսաստանի հայերն էլ այնքան չգիտեն, ոնց գային Հայաստան, չեն կարող Թիֆլիս իջնել կամ գնալ Ստամբուլ իջնել, գալ Հայաստան։ Այն մարդիկ մատը կճանապարհորդեն, ինչ ա եղել։ Ուզեմ ասել, Օվերչուկին խորհուրդ կտամ անցնել, այսպես ասենք, մտքերի դիետայի, հավաքել իր ուժերը եւ մտածել ուրիշ կրեատիվ բաներ, որոնք վնաս են տալիս երկու երկրների, այսպես ասենք, խելամիտ առաջընթացին։ Այսինքն կարելի առաջարկել Օվերչուկին ընդհանուր դիետա, այդ թվում նաև մտքի դիետա։ Դե ես մի քիչ դա էլ նկատի ունեմ, չնայած իր դեպքում դա արդեն ես չեմ համարում դա հնարավոր, հատկապես այսօր սնունդի որակի, ռուսաստանյան սնունդի որակի, որը ըստ այդմ արդեն գնալով զրկում է բոլոր պրոգրես ապրող սնունդից, հա, նորարարություններից եւ բոլորից եւ վերջում կարտոշկա, ոդկա, ռիբա, ոնց որ գալիս ենք այդ սովետին, էլի։ Որը ես հուսով եմ վերջանա դեպուտինիզացիայի մեծ շուկով անցկացվող այդ ակցիաների շրջանակներում մոտակա տարիներին։ Ես ուզում եմ հուսով եմ իհարկե, որ
այս ինֆորմացիան համապատասխան կառույցներին էլ ռուսների հասնում է, որ մի քիչ իրանք բացեն օրացույցը, նայեն որ թվականն է, որտեվ իրանք շատ խիստ շփոթում են, էլի իրանց թվում է հիմա 2004, 2008 թվականն է, հիշում ես, որ վրացիներին զրկեցին վրացական բորժոմին վաճառել Ռուսաստանում, ինչ եղավ վրացական բորժոմին փակվեց, սննկացավ, չէ, վրացական բորժոմին այսօր Հայաստանում էլ կա, Եվրոպայում էլ կա, այդ բորժոմին ասելով, սա ես ընդհանրական պատկեր եմ սրանում ներկայացնում, հիմա ինչ վերաբերվում է, ասենք Հայաստանին, հա, այսօր Հայաստանում ինչ չի արտադրվում, որը ասենք ներմուծվում է դիցուք Ռուսաստանից, ինչ չի արտադրվում, կարագ չի արտադրվում, ձիթապտուղ չի արտադրվում, ձիթապտղի մասին է խոսքը, տո արևադարձային պտուղներից տարատեսակ պահածոներ չի արտադրվում, մենք խոսում ենք մթերքի մասին, որը այն ամենացավոտ տեղն է, հա, չգիտեմ, կարագ չի արտադրվում, կաթնամթերք չի արտադրվում, ինչ չի արտադրվում այս երկրում, որ հարգելի Գագիկ, այստեղ մենք ներողություն, էլի, մենք ինչ խոսք կլինեն, մենք հիմա ես հասկանում եմ քո խոսույթը, որը գալիս է հաստատելու, որ մենք մեր ուժերի վրա չպետք է վախենանք, բայց եկեք մի այսպես էլ նայենք, հա, հարցերին, որովհետև մենք պիտի փորձենք նաև լինել մաքսիմում օբյեկտիվ, հա։ Այո, հնարավոր է որ կլինեն նաև դժվարություններ։ Իհարկե, դժվարությունները շատ հնարավոր է կլինեն, որովհետև Ռուսաստանը ինչ, բայց վնաս տալու տենց կեղտոտ հատկություն ունի հիմա, դա շատ լավ երևում է, շատ լավ երևաց, հա, բայց տեսնում ենք, որ լիմիտավորված է, այդ իրանք կսկսեն լարս օպերացիան, բնական է, հասկանալի է, մենք ենք սկսել լարս օպերացիա, մենք էլ ասում ենք, պատրաստվեք, որ հիմա մենք Թուրքիայով արդեն կսկսենք գնալ առաջ, որովհետև դա մեկը մյուսի հետ բացվելու է, դա բոլորն էլ հասկանում են սկսած ռուսներից։ Հենց հիմա Թուրքիայում նորից զարգացել է խոսույթը Մարգարայի անցակետի բացման մասին առաջիկայում, այսինքն հայ-թուրքական սահմանի բացման մասին, այս պարագայում մենք որպես ճկուն, լավ իմաստով առևտրական ժողովուրդ բացարձակ մեզ համար խնդիր չի, ասենք ու շատ հետաքրքիր է, ես քեզ ասեմ Գագիկ ջան, մենք խոսացինք հիմա այդ սահմանից ու շատ հետաքրքիր զուգահեռներ ենք հիմա անցկացնելու, ես շատ կուզեմ որ մեր ժողովուրդն էլ նաև տեղեկանա, որովհետև այդ զուգահեռները այնքան հետաքրքիր են, այնքան գեղեցիկ են այդ հիբրիդային գրոհի տեսքով, նույնը տես ինչպիսի հետաքրքիր ձևով այդ պրոռուսական ուժերը ազդեցության իրենց ոլորտների բոլոր այդ գործակալությունները ակտիվացրել են նաև Սփյուռքում։ Օրինակ ինչպես ես ասեցի մի քանի օր առաջ, այստեղ մի հատ համաժողով են ուզում անցկացնել, բոլոր ապագա գործազուրկների համաժողով են ես դա կոչում, այսինքն այն բոլոր մարդիկ, որոնք աշխատում են մի հատ պարադիգմայի շուրջ, որտեղ Ռուսաստանը մեզ են եղբայրն էր, որ մեզ օգնելու էր, որպեսզի Թուրքիան չգրավի, եւ նույն ժամանակ մենք պետք է անընդհատ այս սին բանով շարժվենք, ընդունենք մեր ցեղասպանությունը, որը ընդունեցին, բայց ոչ մի բան չի տալիս, հա, որտեղ այնտեղ կարևորը պետքա Թուրքիան ընդունի, հա, սկսենք սկզբից, այդ մեկ, եւ մյուս կողմից հիմա այսպես հավաքույթներ շռնդալից դրան կոչելով զորահավաք, եթե գիտեք, այդ զորահավաք էիք անում, պատերազմ ունեինք, ուր էիք այդ զորահավաք, ոչ փողահավաք եղավ նորմալ, ոչ զորահավաք եղավ նորմալ, հիմա այս բոլոր պուտինիստները կամ պուտինավախները կամ ռուսաստրուկ, ոնց ուզում եք ասեք, փորձում են հավաքվել դիասպորայում, փորձում են այսպես ցույց տալ, որ այդ Արցախի վերադարձի հարցը, Թուրքիայի վերադարձի հարցը, այդ արանքում չեն մոռանում ասել, որ Հայաստանի պատճառով, լրիվ Ռուսաստանի խոսույթը, Հայաստանի պատճառով Ղարաբաղը տվեցին, հայերը Ղարաբաղը տվեցին ադրբեջանցիներին, չեն ասում, էլի Ստալինը 21 թվականին տվել, վերջացել է ժողովուրդ, 1921 թվականին տվել է Բաքվի նավթի դիմաց, դրանից ի վեր, ինչ ուզում եք խոսացեք, տերիտորիալ առումով, միջազգային առումով,
բոլոր առումներով միջազգային կոնվենցիաների բոլոր առումներով տերիտորիալ առումով սկսած Հայաստանից, որը չի ընդունել նրա անկախությունը եւ ոչ մի սուբյեկտիվություն, նրանք աշխատում են դրա շուրջ։ Ուրեմն ակտիվացնում են այստեղ այդ խոսույթը եւ դա մատուցում են այն բանով, որ տեսեք Հայաստանը նաեւ ցեղասպանության շղթման չկա այդպեսի բան ժողովուրդ, կան Թուրքիայի հետ սահմանների բացում։ Ինչքան որ ձեր ռուս հայրիկները ձեր վրա աշխատեն, դա կլինի գումարային, դա կլինի աշխարհքաղաքական, դա կլինի ինչ որ ոլորտներ գրավելու, որովհետև այստեղ Սփյուռքում կան նաև ուժեր, որոնք ուզում են իրենք հանդես գալ փափուկ դիվանագիտության, այդ գիտես երբ է լինում, երբ որ երկիրը վհատ վիճակում է, չունես այդ բոլոր կառույցները։ Արման ջան, գիտես, Մեծ դեսպանատուն ենք հեսա բացում, Վալերի Ժիստար դեսնեն Ֆրանսիայի նախագահ, Հայաստանի Հանրապետությունը գնել է նրա առանձնատունը 23 միլիոնով, եթե չեմ սխալվում, հրաշալի մի շենք, որը գտնում է ռուսական դեսպանատնից իմիջիալից, ոչ շատ է ռուս, ու այնտեղ կան նաև ուրիշ դեսպանատներ, այդ շատ հետաքրքիր, որտեղ բոլորը իրար կարող են այդպես նայել հեռվից, բայց շատ պրեստիժ տեղ է եւ ունենք մենք այդ ուժը եւ այսօր գալ ներկայանալ եւ քիթը խոթել այդ արանքում եւ ասել դե մենք որպես Սփյուռքի ներկայացուցիչ իրականում այդպիսի բան չկա խոսում ենք հայ այդ հոիդայի հայ փոքրամասնություն կազմող այդ հոիդայի այդ որ ասում են փոքրիկ խմբակ իրականում սրանք են այդ փոքրիկ խմբակները որոնք այսօր նաև փոքրիկ հակապետական խմբակներ են դե ֆակտո, որոնք այսպես շռնդալից կերպով մեզ ուզում են Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին մի կողմից ներկայացնել, որ մենք ոնց որ են վիշապի գլուխն է ասում, նա որոշել է երկու երեխաներից մեկին սպանել, մեկին պահել, այս մարդը ասենք ինքը այդ բանում էլի այդ ինչպես կարելի է դու քո հայ ժողովրդին նվաստացնելու աշխարհում դա ռեկորդ է սահմանում դա մի կողմից է Սփյուռքի որոշ մարդիկ մյուս կողմից որոնք ուզում են ընդամենը ուզում են որպեսզի իրենց աշխատանքը չկորցնեն որովհետեւ պարադիգմը փոխել է ես ավարտեմ պարադիգմը փոխվել է գործ ունենք այսօր ինքնիշխանության բարձրացման աստիճանների վրա գտնվող Հայաստանի Հանրապետության հետ որը այսօր 30 տարվա բլոկադայից ձերբազատվելուց 10 պակաս է եւ Ռուսաստանը ամեն ինչ անում է որ մեր մոտ հանկարծ այդպիսի բան չլինի ժողովուրդ վախենալ չկա գազնել 170-ով էլ տալու են այո ես ուզում եի քո խոսքի վրա հավելել Լարսի արև իրանց Լարսի արև տրամաբանությամբ եւ մեկ էլ գիտես ինչ պետք չի, էսե արդեն ես սարկազմի եմ հասնում, դրանով էլ ավարտենք, պետք չի համեստ լինել, այմարդ պահանջներ դնելուց պետք է լեն բռնել, հա, մեծ հայքի քարտեզը վերցնել, Այնտեղ ամեն ինչ կա, Անատոլիան էլ կա, Ստամբուլն էլ կարա, մի քիչ մտածենք կարա լինի, Կիպրոսն էլ կա, Լիբանանն էլ կա, տո Իրանից ահագին կտոր կա, ինչ ա եղել որ։ Անել ա, էլի։ Շնորհակալություն։ Երազանքները կարող են լինել անսահման, բայց պետություն կառուցելը քայլ առ քայլ առաջ գնալ է եւ մենք բոլորս պիտի մասնակիցը լինենք եւ չթողնենք ոչ մի հակապետական ուժ հատկապես երբ որ նա ազգությամբ մեր հայն է որ փորձեն մեզ այսպես ասեմ իջեցնել ներքև այլ ոչ թե թողել գնալ առաջ եւ ես համոզված եմ որ մենք պետք է գնանք միայն առաջ շնորհակալություն Արման ջան ես եմ շնորհակալ մեր քննարկումը Երևան-Փարիզ ձևաչափով այսքանն էր ավարտվեց հիշեցնեմ որ Փարիզից ինձ հետ աշխատում էր Արման Ավագյանը ամեն բարիք ձեզ